Moskvan delimitația e parta drum e sparnum nor paterazmov, lera ghirketeie mă gjume. Rusastani dașnuțian agână paștona ca nercaia tsuțici Maria Zaharova i hanrein harțeri patas hanere care li e gână hatel haiastani și antaji e întarkelu naha paterazma cam porț. Aranț nasneg ier cu himna cam pa. Zaharovan Yerevani e bag fiind hordorele anha pahira ca nasner samana zatum e samana gățum rusa ca încartez nerov. Na îngățele vor la cinum, Turcia izora varșuțineri aritov, Kreml e pohăm bărnman mece gâtnă Bakvi het. Ընդհանրապես գերիների, Բաքվի ներխուժումների եւ այլ սադրանքների կապակցությամբ հայկական կողմից հարցերին Մոսկվայի պատասխանները մեկն են՝ անհրաժեշտ է սահմանազատում եւ երակոմ պայմանավորվածությունների անվերապահ կատարում։ Այդպիսով Մոսկվան հաստատում է Բաքվի գործողությունների իր առնվազն առաջնորդությունը, եթե ոչ հրահանգավորումը Հայաստանի սահմանազատում պարտադրելու համար։ Լաչինում թուրքական զորավարժությունը, ինչպես նաեւ Գորիսկա պանճանապարհին ստեղծված իրավիճակը անկասկած այդ շարքից են։ Լաչինի թուրքական զորավարժությունը մեծացնում է լարումը, Հայաստանին կապող ճանապարհը փակելու եւ Արցախում հայ բնակչությանը պատանդի կարգավիճակում պահելու սպառնալիքով։ Ռուսաստանի խնդիրների ու նպատակների եւ քայքայվող բուֆերի դերակատարմամբ Հայաստանի պարտադրվող գործընթացի շուրջ մեկնությունը Ռուսաստանը ջանում է չփլուզվել Փաշինյանը ամփոխարինելի հոդվածում։ Ռուսաստանի կիրառած հիբրիդային միջոցները նոր չեն եւ թվում է 200-ամյա արյունոտ փորձը պետք է ճշգրտումներ մտցներ հայ հանրության մտածողության ու մոտեցումների մեջ։ Ռուսաստանի ճնշումների մեծացման ներկայիս փուլը Հայաստանում ուղեկցվում է։ Ռուսաստանը զգացել է իր սխալը, Ռուսաստանի եւ Բաքվի միջև լուրջ հակասություններ են առաջանում, ՌԴ խաղաղապահները օգնության հասան այստեղ այնտեղ տիպի քարոշչությամբ։ Երակոմ հայտարարության անվերապահ կատարման հիմքով կազմավորված խորհրդարանը զբաղված է ինչով ասես, բացի առանցքային խնդիրների քննարկումներից բեմադրելով իշխանություն ընդդիմություն կլոունական խորհրդարանում, մամուլում ու փողոցներում։ Կառավարությունը համաձայն է ամեն ինչի հանուն խաղաղ դարաշրջանի, որը ռուսական ռազմավարության մեջ հայերին ընդամենը նորաղետի պատրաստելու մի շրջափուլ է։ ՌԴ-ում սպասվող զարգացումները կարող են կրճատել անգամ այդ շրջափուլը, ինչը հիանալի գիտակցում են Բաքվում։ Անելանելի է արդյոք իրավիճակը։ Միանշանակ ոչ, Հայաստանի դեմ կիրառվող մասշտաբային ագրեսիան արդեն իսկ վկայում է հայկական խնդիրների ներուժի մասին, այլապես 3 իսկ գուցե 6 պետություն իրենց ոչջանքը չէին ուղի դրա չեզոքացմանը։ Այդ ներուժը գիտակցել ու ստայդամ ազգային օրակարգեր է պետք մշակել ճեղքումն ապահովելու համար։ Դրա բոլոր հնարավորությունները կան, թե ներքին, թե արտաքին։ Ռուսաստանի Դաշնության Պետդումայի պատգամավորը Ալիևին Ուկրաինայից հետո գործ կունենանք Ադրբեջանի հետ։ Bestimes.ru-ն գրում է։ ՌԴ Պետդումայի պատգամավոր Ալեքսանդր Շերինը պատասխանել է Ադրբեջանին եւ անձամբ Իլհամ Ալիևի կողմից հակառուսական քաղաքականություն վարելու քայլերին։ Մեկնաբանելով Ադրբեջանի կողմից Արցախում հրադադարի ռեժիմի խախտումը, Բաքվին մեղադրել է Ուկրաինայի իրադարձություններին Ռուսաստանի ներգրավվածությունից օգտվելու փորձի մեջ։ Շատերը սպասում էին, երբ Ռուսաստանը զբաղված կլինի խորն ծանր խնդիրներ լուծելով, որպեսզի իրենց իրական դեմքը ցույց տային։ Նրանք ուզում են ինչ-որ կերպ իրենց ցույց տան համաշխարհային մեծ երկրների հետ նույն բեմահարթակին, փորձելով այդպես շանտաժի ենթարկել Ռուսաստանին, բայց սխալվում են, Ռուսաստանը ունի բոլոր այն ռազմական հնարավորությունները, որպեսզի բոլոր նման կերպ մտածող երկրներին համապատասխան պատասխան տա։ Հայաստանը մեր ռազմավարական դաշնակիցն է եւ ՀԱՊԿ անդամ, որտեղ նաեւ Ռուսաստանն է։ Ադրբեջանը չցանկացավ այդ ամենը, ընդհակառակը նա երկկողմանի համաձայնագիր ունի Թուրքիայի հետ, որը ՆԱՏՕ-ի անդամ է։ Հիշեցնեմ, Թուրքիան այն երկիրն է, որ հարվածել է ռուսական ինքնաթիռ։ Թուրքիան այն երկիրն է, որտեղ սպանվեց ռուս դեսպանը, եւ դրա համար ես ասում եմ, Թուրքիան երբեք չի եղել Ռուսաստանին բարեկամ երկիր, չկա եւ չի կարող լինել։ Հետևաբար այն երկրները, ովքեր Թուրքիայի հետ ռազմական դաշինքում են, չեն կարող լինել Ռուսաստանին բարեկամ, ինչպես Ադրբեջանը։ Քաղաքական գործիչը նշել է, որ Ադրբեջանը ցույց տվեց, որ չի ծրագրում հաշվի նստել Ղարաբաղում ռուս խաղապաների ներկայության հետ, իսկ Ռուսաստանը պետք է սկսի մորել Ադրբեջանի նման գործընթացները։ Ռուս քաղաքական գործիչ Ալեքսանդր Շերինը օրեր առաջ նաև հայտարարել էր. Թուրքիան նորից խոսում են դեմ Ռուսաստանի, ժամանակն է վերջ տալ այս ամենին։ Ժամանակն է հիշեցնել Թուրքիային, թե ինչպես բոլշևիկները հայերի պատմական հողերը նվիրեցին իրենց։ Սուրբ Արատ լեռը գտնվում է դեռ իրենց տարածքում, այս ամենի մասին մենք միշտ լռել ենք, և եթե Թուրքիան խոսում է հակառակ մեր շահերին, ուրեմն ժամանակն է, որ այս ամենի մասին Ռուսաստանը սկսի խոսել։ Եվ ես որպես Ռուսաստանի քաղաքացի երբեք չեմ գնի Թուրքիայում հանգստյան մեկնելու տոմսեր, ես նույնիսկ չեմ հասկանում, թե ինչու ենք մենք մարում նրանց անտարային հրդեհները։ Էրդողանի լեզվից ոչ ոք չէր քաշել Հայաստանին վերադարձնել Նախիջևանը, Կարսը, Արարատ լեռան շրջանը։ Թուրքիայի նախագահ Էրդողանը, ով այցելել է հայկական օկուպացված Ջրական և Կովսական, մասնակցելու օդանավակայինի բացմանը, հայտարարել է, որ Բաքուն պետք է փոխհատուցում պահանջի Երևանից ագրեսիայի համար։
Դա ասել է, որ ԵՀԿ-ն եւ ԵՄ-ն ուղևորություններ չեն կազմակերպում դեպի ազատագրված տարածքներ։ Պատճառը պարզ է. Նրանք չեն ցանկանում տեսնել իրենց անգործության հետևանքները, տեսնել արևմուտքի արազի արդյունքները։ Այս հարցը պետք է բարձրացնել Հագայի դատարանում եւ փոխհատուցում պահանջել։ Պետք է նրանց պատին դեմ տալ այս հարցում։ Համաշխարհային հանրությունը պետք է տեսնի նրանց դեմքը։ Մենք պետք է աշխարհին ցույց տանք նրանց իրական դեմքը։ Ըստ անատոլիական գործակալության, ասել է Էրդողանը, Թուրքիայի նախագահի լեզվից ոչ ոք չէր քաշել փոխհատուցում բառը։ Երևանում, եթե լիներ ազգային իշխանություն, վաղուց Թուրքիայի առաջ կդներ 1920-ին ռուսների հետ Հայաստանի տարածքների օկուպացիայի և 1921 թվականին ռուս-թուրքական պայմանագրերի հարցը և կպահանջեր փոխհատուցում։ Առաջին փուլով Նախիջևանի, Կարսի, Արարատ լեռան շրջանի վերադարձը Հայաստան, հաջորդ փուլում Արևմտյան Հայաստանի խնդիրը, միլիոնավոր մարդկանց սպանության և սեփականության անօրինական օտարման դիմաց փոխհատուցման հարցը, կդներ հայ հունական անգորա քաղաքի բնիկների սպանությունների և խլված սեփականության փոխհատուցման հարցը, կդներ Կիլիկիայի հարցը նույն կտրվածքով, կդներ Ինջիրլիկ ավիաբազայի հարցը և այլն։ Հայաստանի իշխանությունը խորհրդարանում նույնիսկ քննարկումներ չնախաձեռնեց 1921-ի պայմանագրերի հարցով, որոնց իրավական առավելագույն ժամկետի սպառումն էլ հենց Հայաստանի դեմ 2020-ի արշավի պատճառն էր։ Չպահանջեց խաղաղության պայմանագրում Նախիջևանի խնդրի ներառումը և հայկական իրավունքների վերականգնումը հայկական այդ ինքնավարությունների հանդեպ, ինչով կարող էր առնվազն հավասարակշռել Արցախի խնդիրը։ Ավելին, հայկական իրավունքներից և պահանջներից հրաժարվելը, կապիտուլյացիայի և Հայաստանի տարածքների բռնազավթման օրինականացումը համարվում է քաղաքական իրատեսություն և ողջախոհություն։ Երևանի մենմի ստորագրությունից կախված Մոսկվայի, Բաքվի և Անկարայի հույսերն ու վստահության հիմքը հայկական հենց այդ ողջախոհությունն է։ Իրենց ոչրագործությունները օրինականացնելու և հայկական գործոնն ու պետականությունը վերացնելու ծրագրում։ Մոսկվայում ու Բաքվում քննարկում են ռուսական զորքը հանելու և ակնայի հետախուզական կենտրոնին լիազորությունները փոխանցելու հարցը, լրագիր ԳԵՏՄ գրում է։ Մոսկվան ու Անկարան Հայաստանին կոչ են անում մինչև տարեվերջ ստորագրել խաղաղության պայմանագիր և սահմանազատում իրականացնել, գիտակցելով, որ իրավիճակը տարածաշրջանում արագորեն փոխվում է։ Միաժամանակ Մոսկվան ու Անկարան Հայաստանին ստիպում են կամավոր հրաժարվել ռուս-թուրքականից բացի այլ սխեմաներից, իսկ Հայաստանից ռուսական բազայի դուրսբերման և միջազգային օրինակար կազմակերպություններում սահմանային խնդիրների լուծման մասին ցանկացած հիշատակում պետք է որակել անթույլատրելի և թշնամական քայլ։ Ռուսաստանում արդեն տարբերակներ են քննարկվում այն դեպքի մասին, որ Հայաստանում ռուսական բազա չլինի, միջազգային ուժեր հայտնվեն և Մոսկվան դուրս մնա խաղից։ Միաժամանակ ռուս փորձագետները հիշեցնում են օկուպացված հայկական ակնայում ռուս-թուրքական մոնիթորինգային կենտրոնը, ակնարկելով, որ դրա ներկայությամբ ոչ մի եվրոպական առաքելություն չի կարողանա աշխատել։ Բաքվում նույնպես ասում են, որ ռուսական զորքերի դուրսբերումից հետո անվտանգության մոնիտորինգի պատասխանատվությունը կարող է ստանձնել Աղդամի ռուս-թուրքական կենտրոնը, որի կազմը կարող է ընդլայնվել կողմերին բարեկամ պետությունների փոքր կոնտինգենտներով։ Երեկ Հայաստան ժամանած ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատի անդամ Դեյվիդ Ֆրայսն ասել է, որ տարածաշրջանում հավասարակշռությունը փոխվում է, հաշվի առնելով Ռուսաստանի հետ կապված իրադարձությունները։ Միգուցե որոշ ուժեր այլևս նախկինի պես արմատական չեն և փոփոխություններ անպայման կլինեն, ասել է նա։ Ըստ էության, ոչ միայն Ռուսաստանի այլև այլ արմատական ուժերի հեռանալու մասին հայտարարություն սա։ Երևանին կարծես թե ավելի սրտամոտ են ռուս-թուրքական կենտրոնը և ակնայի վերածումը տարածաշրջանի վերահսկիչ կենտրոնի։ ԱՄՆ կոնգրեսական Ֆրենկ Փավոնը կարծում է, որ Ռուսաստանի անվտանգության պակտը չի ներառում Հայաստանը և Ռուսաստանը կարող է որոշել, որ այլևս չի ցանկանում խաղաղապահ զորակազմ ունենալ Արցախում։ Միգուցե այս պահին անհրաժեշտ է, որ Հայաստանը նայի ՆԱՏՕ-ի ուղղությամբ, ասում է նա, հավելելով, որ ԱՄՆ-ն չի կարող ավելին անել անվտանգության ոլորտում, քանի դեռ Հայաստանում կա ռուսական ռազմաբազա և Հայաստանը հապ կանթամ։ Երևանում ձև են անում, որ չեն լսում այս հայտարարությունները և չեն տեսնում անխուսափելի հեռանկարը, Ռուսաստանը դուրս է բերելու իր զորքը, թուրքերին հանձնելով տարածաշրջանը։ Ինքնապահպանման բնազդը կհուշեր գլխավոր քայլը Ռուսաստանի հետ անվտանգության պայմանագրերի չեղարկում։ Հիմքը դրանք չեն կատարվում, միաժամանակ սահմանափակում են անվտանգային հնարավորությունները ռուսական ռազմաբազայի դուրսբերում, ակնայի ռուս-թուրքական հետախուզական կենտրոնի փակում, ինչպես նաև սահմանային խնդիրների լուծումը բացառապես միջազգային կազմակերպությունների շրջանակ։ Առայժմ Փաշինյանը հայտարարել է, որ քննարկվում է ԵՀԿ-ի առաքելություն տարածաշրջան ուղարկելու հարցը։ Պուտինը ցուցադրել է Ռուսաստանի եզակի սարսափելի զենքը, որն աշխարհում իհատ է։ Դիտեք եւ մտածեք, մինչեւ սպառնալը Ռուսաստանին, աշխարհում նմանը չկա եւ չի լինի, Slim.am-ը գրում է։ ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինը շնորհավորել է զինվորականներին Սարմատ միջցամաքային բալիստիկ հրթիռի հաջող փորձարկման կապակցությամբ, նշելով, որ այս եզակի զենքը մտածել կտա նրանց, ովքեր փորձում են սպառնալ Ռուսաստանին։ Հարգելի ընկերներ, շնորհավորում եմ ձեզ Սարմատ միջցամաքային բալիստիկ հրթիռի հաջող արձակման կապակցությամբ։ Սա մեզ նշան
նշանակալից իրադարձություն է ռուսական բանակի համար խոստումնալից պարազինության համակարգերի մշակման գործում, ասել է Պուտինը։ ՌԴ-նախագահի խոսքով նոր համալիրն ունի մարտավարական և տեխնիկական ամենաբարձր բնութագրերը և ունակի հաղթարելու հակահարթիռային պաշտպանության բոլոր ժամանակակից համակարգերը։ Աշխարհում նմանը չկա և դեռ երկար ժամանակ չի լինի, այս իսկապես եզակի զենքը կամրապնդի մեր զինված ուժերի մարտական ներուժը, հուսալիորեն կապահովի Ռուսաստանի անվտանգությունն արտաքին սպառնալիքներից և կստիպի մտածել նրանց, ովքեր կատաղի ագրեսիվ հրետորաբանության թեժ պահին փորձում են սպառնալ մեր երկրին, ընդգծել է պետության ղեկավարը։